բոլորին, ժողովուրդ, դուք գտնվում եք լիով արավայ, լիով գեյմինգ ալիքի հերթական վիդեոյում։ Այսօր մեր ալիքում, ժողովուրդ, դուրս է գալիս, ինչ էր դուրս գալիս։ Հա, հա, ճիշտ է, Minecraft-ը, մեր սերիալը Արյուն և Վրեժ, մի խոսքով էլ իմ դեմքին նայեք, լրիվ հոռոր եմ։ Ու այսօր ես գնացել եմ, խնդրել եմ մեր Կարապետ եղբոր, ինչ Կարապետ, եղբորը, մեր ոստիկանին, որ բանը, մի խոսքով, մեր համար գործ ճարի, հա, վազի, աղջիկ ջան, վազի, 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 վախենում ես։ Հա, մեզ գործ ճարի, ինքը ինձ ասաց, որ քեզ ամենահարմար գործը կարամ առաջարկեմ ստենդափ վարելը։ Ես մի քանի հատ ստենդափի խոսք ունեմ մոտս գրած, նու, պատրաստվել եմ երեկ գիշեր, ու այտենց էլի, սենց գժանուց դեմքով են, նայ, մարդիկ արդեն տոմսերը գնել են, բան ման գալիս են, ու այս դիմակով են, որ չճանաչեն ես եմ, թե չէ գիտեք էլի ձեր ով գեյմինգի հետ նկարվեն, բան ման, պետք չի էդի։ Նայեք, ժողովուրդ, իսկ ես վարդերը ուզում եմ նվիր, իսկ ես վարդերը ուզում եմ Վերջ։ Իսկ ես վարդերն ուզում եմ, ժողովուրդ, նվիրեմ ես իմ ամենասիրելի հետևորդներին, ովքեր ինձ հետևում են, լայքեր դնում են, պարտաճանաչ նայում են, այս անգամ ես ձեզ եմ նվիրում ու այս ձեզ, այս բոլորը ձեզ։ Վայ, մերսի շատ։ Այ Դեվիդ, սրանք կտաս բաներից։ Ճիշտ է, սրանք կտամ բաներից, այդ մարդկանց։ Դե գնացինք, գնացինք։ Տոմս անեմ, քո համար գործ չանեմ, փողի կեսը չեմ տամ։ Այ դեբիլը դեռ չեն էտում, ընդ են էտում։ Վայ, էսա նայեք, ժողովուրդ, ստեղ հավաքվել են, տոմսերն են գնում արդեն հիմիկ բանից։ Հեսա կսկսի ստենդափը, ես եմ էլ ուշանում, որտեվ տես ասացի միասին էլի իրար հետ աշխատենք, բան կայֆ կլինի։ Համ էլ տեսեք լավ եմ ստենդափ վարում, թե չէ, սա ես եմ մտածել։ Դե ով դու պետք է իմ կողմից գնաս։ Ասենք դուք եք ոստիկան, ես տեղերը չգիտեմ, դուք պետք է ուղեկցեք, վայ։ Արի ստես թռի։ Այս դիմակով էլ արա, դեմս չեմ տենում, ժողս։ Բարձս, բարձս, շուտով լիով։ Չէ, դրա Սուսեք, ժողս, սենց խոսամ, որ չճանաչեմ։ Մոտիկանը։ Բարև ձեզ, ժողս, բարև ձեզ, ես բան է, լիովի թիկնապահն եմ, հեսա կմոտենա, մի երկու բլդուխ խոսանք իրար հետ։ Լավ, ժողս, սա կատակ էր։ Սա կատակ էր, սա ես եմ, ուրա, արա, վայ։ Ոստիկանությունն ա, բայց դի մարդիկ այնքան Այս ոստիկանները անիմաստ եք դրել, ինձ իմ սիրելիները հաստատ չեն բանանի, չէ, վնասի, հը, հը։ Նես որ օրս ինչ էլ շատ եք հավաքվել, ասեք։ Հեսա կմոտենամ, ժողս, սպասեք։ Ասա։ Ես ես ոստիկանին, որովհետև կարող եմ, հիշում ես, չէ, ինչ որ այն, ես մեր բանդը որ կա, Հա, հա, հա։ Հա, հա, լավ հիշեցի։ Ահա, շե։ Ահա, եւ ժողս մենք վերադարձանք, ես դդում գլուխը կնվիրեմ առաջինը պատահած մարդուն, բայց խաբեց ես, թող մնա այստեղ ինձնից հուշ։ Եւ ժողս, եկեք սկսենք մեր ստենդափները։ Ես առաջին գործն ա, առաջին ստենդափի աշխատանքն ա, եթե ձեր դուրը գա, կշարունակենք, իհարկե ձեր հետ եմ, ձեր հետ էլ եմ, ժողս, իմ բաժանորդները էլի։ Всё, սկսեցինք, ուրեմն եկեք առաջին ստենդափը։ Ժողովուրդ ջան, նկատել եք, որ մամաները Google-ից ուժեղ են, ասում եմ, մամ, հեռախոսը ուր ա, ասում ա, որտեղ դրել ես, այնտեղ, մամ, եթե իմանայիր որտեղ եմ դրել, քեզ ինչի պիտի հարցնեի, հա, հա, լավն է, չէ, հա, հա, խնդում եք։ Ծափերը, բան։ Հիմա մյուսին անցնենք, բայց ինչ էլ ուզում եք արեք, ժողս, սա ձևը տենց ա։ Այո, էդի շատ նրբություն ա, որ բոլորը պիտի, նու, գիտեն, էլի։ Ահա, մյուս, ասպես ասած, հումորը։ Հայկական ընտանիքում արի մի րոպե խոսանք աշխարհի ամենավտանգավոր նախադասությունները։ Գիտեք խի, ասեմ խի, դրանից հետո կամ դասերիդ մասին ես խոսալու, կամ կյանքիդ սխալների։ Լավն է, չէ՞, նու, ճիշտ ա, ես մի քիչ տապուր հումորներ ա, մի փոքր, բայց ավելի հավես բաներ կա, սպասեք։ Անցնենք մյուսին, անցնենք մյուսին։ Լայքերը դե արդեն չեք մոռանում, դուք էլ գնացինք։ Մյուսը։ Ես մի օր որոշեցի առողջ ապրել, նո, ապրելակերպ վարեմ ավելի ճիշտ։ Առավոտյան վերցին զարթնեցի, 5 րոպե անց հասկացա, որ առողջ կյանքը իմ համար չէ։ Նո, խնդալու էր, գիտեմ։ Շարունակում ենք, շարունակում ենք, մի մոռացեք, նկատել եք, որ ուսուցիչները միշտ ասում են, «Էս թեման կյանքում ձեզ պետք կգա»։ Ես դեռ սպասում եմ այն օրվան, երբ փողոցում մեկը մոտենա ու ասի. «Արագ ասա, Եռագյան մակերեսը ոնց են հաշվում, թե չէ կուշանամ»։ Հե, հե, հե։ Մտածեք, գիտեմ, գիտեմ, շարունակում ենք վերջին եւ վերջին այսօրվա վերջին հումորը, եթե ձեր դուր գա կշարունակեմ, ես իմ առաջին փորձն է, դրա համար եմ քիչ գրել այսօր։ Ուրեմն իմ մոտիվացիան այնքան ուժեղ է, որ երբ որոշում եմ վաղը սկսեմ սովորել, հաջորդ օրը նորից որոշում եմ վաղը սկսեմ, հա։ Մի խոսքով։ Մի հատ էլ արա, մի հատ էլ արա։ Լավ, մի հատ է ձեր պատեր կանենք։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Երբ հյուր ես գնում, ասում են, տանն ես, քեզ ազատ զգա, հենց սառնարան բացում ես, բոլորը քեզ են նայում։ Ու այտենց, вообще այսօրվա համար այսքանը գրեցինք, իհարկե շուտ կլինեն ստենդափներ, ոստիկանություն, ոստիկաններ ջան, ես գնամ, ճանապարհեք ինձ, ես արդեն լքում եմ, դուք լավ եղեք, ձեզ սիրում էի, ու մի բան էլ, հա, ժողս, մոռացա ասեմ, ես վարդեր, ժողս եմ ասում, ձեզ, բոլորի ու նաև իմ հետևորդներին։ Ես գնացի։ Հաջորդ բանը, գիտեմ որ անընդհատ սպասում եք, հաջորդ բանը, ստենդափը կլինի վաղը, նու, նույն ժամին, նույն տեղում, ոստիկաններ դուք գնացեք, ես վարդերն ինձ եկան, էլի, գիտեմ, կանգ կտամ։ Ես իմ կապակցությամբ X դե օրդերը ձեզ խմեկերը։ Այո, մյուս ստենդափը վաղն է, ժողս, մյուսը երևի էլի կգանք կվարենք, սենց կկարդանք։ Այս առաջինն է, մի քիչ լարվում էի։ Բայց ես ինչ էլ լինի, մտածում եմ դեռ Տիգրանի մասին։ Դուք ուր եք։ Լը մի րոպե։ Ստենդափի, բայց մի րոպե։ Սեկա։ Սի, լավ, ինչ ես գնում։ Ուր եք։ Վայ, չէի տեսել։ Նո, հասկացա, որ առաջին ստենդափը մի քիչ լարված էր, բայց մի ձև ոնց է ուրիշ ձև անեի, ինչ էր այդ տեղը։ Դե հեչ, ուղղակի էլի այդ Տիկոյի հետ, Տիգրանի հետ մտորումները բանը։ Օրա, յո, փախի, յո, եկավ։ Յո։ Վայ քու։ Ինչ շատ եք դուք։ Նու մեռի նու։ Մեռի։ Ահա, սա։ Վախ, վախ, պարոն ոստիկան, օգնեք։ Արա տպեց գետին։ Ժող ջան, էս ինչ է կատարվում։ Էս ինչ ատականեր է կատարվում մեր քաղաքում։ Կան լրիվ էս մեր քաղաքը դառել է կրիմինալ, սաղ իրանց ձեռն են պահում, սենց չի լինի։ Ես սենց չեմ կարա, ժողը, շարունակական պիտի կդրտենք սրանց։ Ոստիկանությունն էլ պիտի զբաղվի։ Արիստե։ Մեռի, մեռի, մեռի։ Всё, սպանել եմ։ Մալադեց։ Այ, ես անգամ գոնե լավ է դուք Վերջապես մոտս սպանեցիք։ բրոնյա կա։ Արդեն, նու, սաղ տայքը ստացել եմ, բաբլիզից տես։ Դե ինձ շատ պետք չի գալ, էլի, բայց անգամ հիմա քո հետ եմ պետք է։ Սուսեք ժողս։ Սիլիա, ուզում եմ մի հատ ավտո քեզ նվիրեմ։ Էսի, դրել է։ Արա, Տանի, արա, այդ ավտոն, Հա, այդ բդի, ավտոն, Տանի։ ա, բդի նվիրեիք, ա, դզեց, ես ուզում էի թռցնեի այս ավտոն։ Ոնց է թռցնեի։ Ուզում էի գողանայի, որ շուտ գայի ձեր մոտ։ Էն էլ պարզվավ իմնա, վայ, Լավ, մերսի։ այս ավտոն քեզ եմ նվիրում։ Նու, պռավա չունես, բայց արի պռավա տամ։ Սրա մասի հետ մեկին ասես, գլուխ կջարդա։ Այ քո ավտո քշելը։ Վայ, պռավա բդի տայք։ Բանը, բարդաչի դերը։ Ջան, ժողս ինձ պռավա են նվիրում, այո։ Արա, վայ, կամաց պիտի ասեի։ Որոշեմ կետաս տուն ու մյուս օրը կգաս արդեն։ Մյուս օրը էդի վաղն եմ գնում։ Այս մարդիկ էլ ստե են, սպասում են, որ ես հետ եմ գալու։ Էս ուր ենք։ Ինչ տեղ է։ Ա, ցտեսություն, ցտեսություն։ Յո, մեկ էլ մի բան էլ ասեմ, յո, մի բան էլ ասեմ։ Ոյ, ասեք, ասեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մյուս օրը իրար հետ կգաս, որ այդ մենք հատուկ ժողովրդական քաղաքապետարան պետք է գնանք հանդիպման կարենք։ Հանդիպման ջան։ Ձեզ, ձեզ շատ կեֆ։ Գիտես ինչ հանդիպում ա։ Ինչ։ Լսի, նախ առաջին էս բանդիտների մասին քննարկումներ ա այդ ալու։ Բանդիտներ չու։ Ինչպես հաղթել սրանց։ Ու մեկ էլ էս քո պատմության մասին ուզում եմ քեզի հարցեր տան, էսեն ու հասկացար։ Նորմալ։ Ջոգի, ջոգի։ Պատմության դրա համար անպայման Ստոպ։ կգաս ասած ժամին։ Լսի ուրեմն։ Ուրեմն արդեն իմացել եք, հա, որ արդեն Լյովա ստենդափ ինչ-որ գործ ա դրել, ինչ էր այդ բանի անունը, ոստիկանի անունը, հա? Նալբանդյան, հա։ Հա, ուրեմն լսի։ Ինչ պետք է անենք։ Լասա իր տեղը տա, նա ասել ուր է անում ստենդափը։ Քաղաքի կենտրոնում։ Քաղաքի կենտրոնում։ Լավ, լսի, ուրեմն ես վաղ կետամ իրանք կհետևեմ, հենց ես կետամ, բայց անես կհետևեմ, որ ինձ բոշնակ չտենա։ Ու իմացի դրա մասին։ Լյովը եթե իմացավ, հաստատ ամեն ինչ որ հասկանա։ Իսկ Ամեն ինչ պետք է անենք, որ իր գլուխը ձեռնեմ։ Իա գլուխը, լավ, ամեն ինչ կարվի շեֆ, ոնց ուզում եք։ Վերջ, խաղում ես տենց։ Հա։ Всё։